Բարև ձեզ, դուք դիտում եք Tax Info-ն, հաղորդում հարկերի, թուրքերի եւ այն ամենի մասին, ինչ վերաբերում է պետական եկամուտներին։ Եվ այսպես, կառավարությունը հավանություն է տվել օրենքների նախագծերի փաթեթին, որով հայտարարվում է հարկային համաներում։ Մինչև 2012 թվականի դեկտեմբերի 31-ը եկամտահարկի եւ պարտադիր սոցիալական ապահովագրության վճարների նվազագույն գումարների վճարման պարտավորություններ ունեցող անհատ ձեռնարկատերերը ազատվում են այդ գումարները վճարելուց։ Կառավարական կաբինետը առաջինը լսեց ՊԵԿ-ի բարեփոխումներով նոր նախաձեռնությունների բիզնեսին տրվող արտոնությունների մասին։ ՊԵԿ նախագահի տեղակալի սեղանին է արտոնյալների ամբողջ ցուցակը։ Այս փաթեթով առաջարկվում է, որպեսզի այդ անձինք ազատվեն ինչպես նվազագույն եկամտահարկի, այնպես էլ նվազագույն սոցիալական ապահովության վճարների մայր գումարներից եւ դրանց նկատմամբ հաշվարկված դժերից եւ տուգանքներից։ Շահառուների թիվը կազմում է շուրջ 4300 անձ, իսկ ավտոնության համաներման գումարը կազմում է շուրջ 800 միլիոն դրամ։ ՊԵԿ-ը համաներման հնարավորություն է տալիս անհատ ձեռնարկատերերին եւ կազմակերպություններին, որոնք ունեն պակաս վճարած հարկեր։ Ինքնագնահատման եւ ինքնահայտարարագրման արդյունքում նրանք կազատվեն դժերից եւ տուգանքներից։ ՊԵԿ-ի նախագահի մյուս տեղակալը տեղեկացնում է, որ հարկային պարտավորություններից խուսափած եւ ՊԵԿ-ի քնչականի սև ցուցակ անցած 32 գործ կա։ Այս 32 քրեական գործերը կարող են կարճվել, եթե համապատասխան ֆիզիկական անձիկ վճարեն միայն մայր գումարները։ Մյուս արտոնությունների փաթեթը վերաբերում է ինքնազբաղված 1570 անձանց։ Նրանք բոլորն էլ գրանցված են հարկայինում։ Ամիսը 1000-ից 6500 դրամի չափով արտոնագրային վճար են մուծում։ ՊԵԿ-ը նախատեսում է ազատել նրանց այդ վճարներից։ Խոսքը վերաբերում է մինչև 9 միլիոն դրամ շրջանառություն ունեցող, տարեկան շրջանառություն ունեցող ինքնազբաղված անձանց։ Բնականաբար ինքնազբաղված տերմինը արդեն հուշում է, որ անձիկ չպետք է ունենա վազու աշխատողներ։ Մինչև 2016 թվականի նոյեմբերի 30-ը ներառյալ 2 եւ ավելի գույք օտարած եւ ավելացված արժեքի հարկի գծով հարկային պարտավորություն ունեցող ֆիզիկական անձինք նույնպես ազատվում են դժերից եւ տուգանքներից։ Բոլոր ֆիզիկական անձինք, ովքեր որ իրապես այդ գործնականությամբ զբաղվում են, նրանք համապատասխան հաշվառման եղանակներով գտնում են համապատասխան ձևը այդ գումարները չվճարելով, իսկ այն քաղաքացիները, ովքեր որ անտեղյակ են, պարզապես մեկ տարվա ընթացքում երկրորդ գույքն են օտարել, ունենում են ավելացված արժեքի հարկի պարտավորություններ եւ բնականաբար պակաս իրազեկված լինելու պատճառով դրա չվճարումների արդյունքում ունենում են նաեւ համապատասխան դժերի գումարներ հաշվարկված։ Առաջարկում է, որպեսզի այդ դժերի գումարները եւս զիջվեն։ Մեկ այլ նախագծով առաջարկվում է նոր սերնդի հսկիչ դրամարկային մեքենաների ներդրման վերջնաժամկետը 2017 թվականի հունվարի 1-ի փոխարեն սահմանել 2018 թվականի հունվարի 1-ը։ ՊԵԿ-ը քրեական օրենսդրության վարչական իրավահաղթումների մասին օրենքներու փոփոխությունների փաթեթներով առաջարկում է վերանայել նաև կանխամտածված նանկություն հայտարարած անձանց հարկային պարտավորությունների շեմը։ Այն կազմակերպությունները, որոնք որ ունենան 1 միլիոն դրամից ավել պապարկներ եւ հայտնվեն սնանկության դաշտում, որ նրանց նկատմամբ կարող են իրականացվել քրեական ներգործության միջոցներ։ ՊԵԿ-ը նախատեսում է կրկնապատկել առանց լիցենզիայի գրանցման աշխատած տնտեսվարողների տուգանքի չափը։ Շեմը փոխում են 500,000-ից բարձրացնելով մինչև 1 միլիոն դրամ։ Բոլոր փոփոխությունները նախատեսվում է, որ ուժի մեջ կմտնեն 2017 թվականի ընթացքում։ Դրանց վերաբերյալ հարցերի պատասխանելու համար կգործին նոր թեժգից, իսկ մինչև այդ հարկվճարողների հարցերին պատասխանում են 060-544-544 հեռախոսահամարով։ Ընդհանուր առմամբ ՊԵԿ-ի հեռախոսազանգերի սպասարկման կենտրոնը այս տարվա նոյեմբերին ստացել է 90%-ով ավելի շատ զանգ, քան անցած տարվա նոյեմբերին։ Ահա թվերը։ Ընդ որում, այս նոյեմբերին ստացված զանգերի 17411-ը վերաբերել են հարկային, իսկ 4359-ը մաքսային օրենսդրությանը, եղել է նաև 26 բողոք։ Այսօր այսքանը կհանդիպենք այս հինգշաբթի ժամը լրատվականի 3-ը գլխավոր թողարկումից անմիջապես հետո։ Շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն։